Նիկոլ Փաշինյանը նոեմբերի 9-ի տարելիցի Լուսաբացին այցելել է Եռաբոլոր զինվորական Պանթեոնը։ Արդգորցի նախարարը հերախոսով խոսել է Լավրովի հետ եւս մեկ անգամ բարձրացրել գերիների վերադարձի ու հրադադարի պահպանման հարցը։ Արդգորցի նախարարությունը նոեմբերի 9-ի տարելիցին հայտարարությամբ հիշեցրել է, որ պատերազմի հետևանքով 40000 մարդն է կորցրել, 100 հյուրավար քաղաքացիական անձինք սպանվել կամ վիրավորվել են։ Շատերի ճակատագիրը դեռան հայտ է թշնամին ավերել է 17000 քաղաքացիական օբյեկտ։ Արցախի տարածքներում этնիկ զտումները, հայկական մշակութային եւ կրոնական ժառանգության ոչնչաց Ինդոտումը վկայում են, որ հայերենի հողում անվտանգ եւ արժանապատիվ ապրելու արցախի հայության իրավունքի երաշխավորումն անհնար է ադրբեջանի իրավասության կամ վերահսկողության տակ։ Ռուսաստանի արտգործնախարարությունը հայտարարել է, որ շարունակում են աշխատել գերիներին ազատելու, անհետ կորածներին գտնելու, դիերը փոխանցելու շուրջը, անդգծելով նաև պատմամշակութային գոթողների պահպանության կարևորությունը եւ Եռակողմ աշխատանքային խմբի գործունեությունը։ Անդգծում ենք շահերի բալանսի հիման վրա կոնկրետ նահագծերի շուտափույթ գործարկման անհրաժեշտությունը, ինչը կնպաստի հարավային Կովկասի տրանսպորտային եւ տնտեսական պոտենցիալի իրացմանը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակնել հայտարարել է, որ գերիները պ գերիների հստակեցնել բոլոր անհետ կորած անձանց ապահովել տեղահանվածների կամավոր վերադարձը իրենց տներ իրականացնել հումանիտար ականաձերծում եւ ապահովել միջազգային մարդասիրական գազմագերպությունների մուտքը Պատերազմից 1 տարի անց Հայաստանը հայտարարում է որ ուժի կիրառման հետևանքով ձևավորված իրողությունները չեն կարող լինել հակամարտության լուծման հիմք Կարգախորը հնարավոր է միայն համանախագահական մանդատի շրջանակում բանակցության միջոցով ինչը ենթադրում է Արցախի Կարգախի հստակեցում Դավիթ Սարգսյան ժամլատվական